Այսօրվա մեր խոսքի քարոզչությունը սիրելիներս պետք է սկսենք այսպիսի մի օրինակից։ Օրինակ է, զավեշտական է, տխուր է, զավեշտական եւ տխուր։ Հետաքրքիր է։ Եվ կմնա վերջում թե դու որոշես, թե ինչքանով է իրականության եւ այս կյանքի եւ այս շրջապատով, մեկ շրջապատված մարդկանցով ինչքանով է նմանվում, կարող է զուգահեռական եւ հասկացնես։ Օրինակ այսպիսին է, մի խումբ ընկերներ որոշում են որսի գնալ եւ դա էլ եղնիկի որսի։ Գիտեք, Ամերիկայում լինի, Հայաստանում լինի, աշխարհի որ մեծ այրամասում լինի, եղնիկի որսը դա յուրահատուկ որս է։ Դա այդպես ասած տարբերվում է մյուս որսերից։ Գնում են, հաստատվում են, վրանը տարածում են եւ ընկերներից երկուսը առանձնանում են առանձին գնալու, որպեսզի ամեն մեկը իր ընկերն ունի իրը։ Եվ այդ երկուսը գնում են որսի։ Եվ անցնում է մի քանի ժամ արդեն օրը մտնելու վրա է եւ ընկերներից մեկը եղնիկը որսած իր ուսի վրա այսպես տնքալով հոգնած գալիս հասնում է մյուս ընկերներին, որտեղ որ հաստատվել են վրան։ Եվ բոլորը զարմացած հարցնում են. Բայց ջիմը, մյուս ընկերը դուրա։ Դա ասում է ճանապարհին սրանից երկու մղոն մոտարպես հենկոմ, այդպես նման մի սրտի կատված ոնց որ ունեցա, շրթունքները կապտեց։ Եվ ես այնտեղ թողեցի ու եկա ինձ հետ բերելով եղնիկը։ Ընկերները բարկացած, նեղված, մի քիչ զայրացած, մի քիչ զարմացած հարցում հարցրեցին. Ինչպես թե դու քո ընկերոջը ջիմին թողել ես անտառում կասկածելով որ սրտի կատված ունի ու քո ուսերիդ վրա կրել ես եղնիկը բերելու ասես դե մեղքս ինչ թաքցնեմ եթե եղնիկը թողնեի տեղում մյուս որսորդները կփախցնեին բայց ջիմին ով պետք է գողանա զավեշտական է բայց նաև միաժամանակ տխուր է Չգիտեմ թե այս օրինակի հետ ինչքան դու կկարողանաս քո կյանքին ու շրջապատին ու մարդկանց հետ որ շփում նստում ու ելնում ես կարող ես զուգահեռական հասկացնես Եթե այս օրինակը բավարար չէր մեկ ուրիշ օրինակ եւս մի այսպես ասած հաջողակ տիկին բիզնեսի աշխարհում հանդիպում է իր ընկերուհուն Սուրճի սեղանի շուրջ ու հպարտորեն ասում է գիտես ես իմ կյանքում երկու հիմնական նպատակ ունեմ ես դրա համար եմ ապրում մեկը շատացնեմ ու մյուսը քչացնեմ ընկերը մի տեսակ ավելի է ոգևորվում ավելի է այդպես զարմանում ինչը պետք է շատացնի եւ ինչը պետք է քչացնի ասում ասա ես էլ եմ ուզում իմանամ որովհետեւ կասկած չունի դիմացինի հաջող լինելու վրա ասեց ես իմ կյանքում երկու նպատակ ունեմ շատացնեմ ավելացնեմ իմ կարողությունը իմ գումարը իմ հարստությունը եւ քչացնեմ իմ քաշս որպես իմ դիրքում իմ վիճակում մնա Այդ կնոջ նպատակն էլ կյանքում այդ երկուսն էր շատացնել եւ քչացնել շատացնել գումարը քչացնել քաշը Գիտեք մի քանի հարցադրումներ եմ ուզում հարցնել ինձ եւ քեզ Պատասխանը մնում է որ ամեն մեկս անկեղծորեն հարցումից հետո պատասխանի գիտե ոչ այս ժամին, այս պահին, հետո What are you living for? Ինչի համար ես դու ապրում, այսինքն վերջ-վերջո քո ապրած կյանքիդ նպատակը What is your ultimate goal in your life? Ինչն է քո հիմնական կյանքի նպատակը, որ ապրում ես այս կյանքում Do you have any hope this will truly happen? Եվ այդ նպատակը որ քո մտքում կամ նպատակներ որ քո մտքում ունես, այդպեսի հույս ունես, որ այդ նպատակներին կհասնես, կիրականացվի քո կյանքում այդ նպատակները, այդ իղձերը, այդ որոշումները, այդ ընտրությունները, գոլերը, ինչպես անգլերենով Do you have any help to accomplish this goal in your life? Դու այդ նպատակներին հասնելու համար Ունես ինչ-որ օգնությունները, որպեսի քեզի օգնող լինեն հասնելու այդ քո իղձին նպատակին։ Եվ վերջապես, ամենակարևոր ու էականը, որ շատ հաճախ մենք աչքաթող ենք անում կյանքում,
will you experience any happiness in pursuing this goal? Եվ մինչ դու քո կյանքը ապրելով ու հետևելով այդ նպատակին, այդ իղձին, հասնելու դրան, այդ ընթացքը, քո կյանքի այդ ընթացքը, որ աշխատում ես, վազում ես, քնում ես, արթնանում ես, ուտում ես, շնչում ես, ապրում ես, այդ ընթացքը քո մեջ երջանկության պահեր ունենում ես, քեզ ճանաչում ես որպես երջանիկ մարդ։ Գիտեք, շատ հաճախ հետի մենք աշխատող ենք անում, մտածում ենք երջանկությունը մի տեսակ անհասելի է, մի տեսակ միայն հարուստներին է տրված, ու երբ որ մի քիչ ավելի ես ծանոթանում այդ հարուստ կոչվածների կյանքին, զգում ես, որ երջանկությունը դրամի մեջ չի պարփակված, ամբողջացած, եւ այդ հարուստները, որ հեռվից այդպես երջանիկ են թվում, նրանցից մեծամասնությունը այսօր կերպ դժբախտություններով է անցնում։ Գիտեք, մենք հոգևոր աշխարհում այն օրը, որ ճանաչեցինք Քրիստոսին եւ դառա մեր Տեր ու Փրկիչը, այո, մի տեսակ միգուցե դրսից անցնող, եթե քարոզը լսի մի քիչ վիրավորված զգա, երբ որ մենք ասում ենք մենք Քրիստոսին նրանք աշխարհում, բայց գիտեք, մի հստակ ճշմարտություն կա, որ տարբերումը զանազանում է։ Կար ժամանակ, որ մենք Հիսուս անունը գիտենք, խաչակնքում էինք, այդպես հավատք ունեինք, երկինքն էինք նայում ամպերի մեջ ու մտածում ենք այնտեղ Աստված ապրում։ Ոչ մի իմաստություն ու գիտություն չունեինք Աստծո մասին, Քրիստոսի որդու Սուրբ Հոգու։ Երբեք գիրքը չէինք կարդացել, չէինք ընթերցել, երբեք որևէ մեկը չէր եղել, եկեղեցի չէինք գնացել, բացադրվեր, մեկնաբանվեր, սերտվեր Աստծո խոսքի ճշմարտությունը։ Բայց երբ որ քայլ դրեցինք, ընտրեցինք, ճանաչեցինք, ընտրեցինք եկեղեցի, եկանք, հաճախեցինք, աղոթեցին մեզ համար, ընկանք, պակասեցինք, բարձրացանք, ուրախացանք, տխրեցինք եւ այդ բոլորի մեջ մեկ բան ամեն օր ավելի ու ավելի փորձեցինք ճանաչել, ճաշակել ու հասկանալ եւ ըմբռնել եւ դա Քրիստոս գաղափարն էր, Աստծո անմահությունը ու անսահմանությունը։ Մենք որպես մարդ, որ նա մեզ ստեղծեց իր պատկերով, մեր մեջ մասը դրեց իր հոգի է կոչվում եւ այդ հոգին երբեք չի մեռնում, այդ հոգին կարիք ունի Տիրոջմով հաղորդակցվել ու Տիրոջմով լցվել։ Հասկանում եք, դա է զուտ մեր ու այս աշխարհի, մեր հինի, այն անցյալի տարբերությունը։ Եվ գիտեք, մենք այն բավարար կյանք ապրել ենք, որ վստահ լինենք, որ եւ մենք այսպես ասած Քրիստոսին ճանաչածներս, վերստին ծնվածներս եւ մեր կյանքում եւ մեր շրջապատում ենք լսում սրտի ցավով, որ այս քույրը ու այն եղբայրը ինչ ամբուժելի հիվանդությունով է բռնված եւ այդ նույնը նաեւ այս ամբողջ աշխարհում է։ Բայց գիտեք, այս ամբողջ օրինակ ինչի համար բերեցի, միանշանակ մեկ զուգահեռական անցկացնելու։ Գիտեք, ես չեմ կարող ասել 100%, բայց կարող եմ ասել մեծամասնությամբ հոգևոր աշխարհում, երբ որ սրտի ցավով իր անձամբ կամ իր ամենամոտիկի ամենահարազատի մասին լսում է բժշկի, այսպես ասած, ախտորոշումը, diagnosis-ը, որը ամբուժելի հիվանդությունով է բռնված, մի տեսակ մեր կյանքը ամբողջովին փոխվում է։ Եթե մինչը այդպես իմիջայլոց էինք Աստծո խոսքը բացում ու կարդում, այդպես առիթից առիթ էինք աղոթում եւ ժամանակից ժամանակ, երբ որ էլ ուրիշ անելիք չկար ու հավես կար ու տրամադրություն կար ու պայման կար ու ամեն ինչ ճիշտ էր ու լավ էր, եկեղեցի էինք գնում, մեր կյանք ամբողջովին հարություն աշճան շրջադարձային փոխվում է։ Այդ ժամանակ այս գիրքը դառնում է ոչ թե ծալած, այլ ամեն օրվա մեր ընթերցանության գիրքը։
Մենք էլ աղոտ չենք բարձրացնում ժամանակ առ ժամանակ, աղոտքը դառնում է մեր շնչառությունը, մեր կյանքը, մեր սրտի բաբախումը, որովհետև կարիքը, մեր կամ մեր հարազատի կարիքը մեզի խեղդում է։ Այդ ժամանակ մենք էլ ոչ թե գնում ենք Քրիստոսը, որովհետև սիրով ենք ողողված, գնում ենք Քրիստով, որովհետև կարիքով ենք ողողված։ Ես չեմ քննադատում սիրելիս, ես նման քեզ, մենք ողջս մարդ ենք եւ ամեն մեկս էլ պակասել ենք ու կպակասենք։ Գիտեք, հոգևոր աշխարհում ես կարող եմ համարձակորեն ասել, որ մեծամասնությունս, միգուցե ոչ բոլորս, բայց մեծամասնությունից կյանքը ամբողջովին կփոխվի։ Մինչ այդ հույսը Աստծո վրա էր, բայց այդ հույսը չէր մարմնավորվում աղոթքով, կարդալով, եկեղեցի գնալով, վկայություններով, այդպես կենթանի աշխուժ հոգևոր կյանք չկար։ Կյանք կար, տիտղոս կար, կոչում կար, հույս կար, հավատացյալ եմ, դե կգնամ, կլինի, կստացվի, ինչ վռազա, հո եկեղեցին չփախավ, հո քույր եղբայրները չգնացին, չհափշտակվեցին, հո հափշտակությունը չեկավ, կմասնակցեմ այս շաբաթ չեղավ մյուս շաբաթ, մի ամիս չեղավ մյուս ամիս, գիրքը չգալավ, գիրքը ունեմ, մի հատ փոխարեն 5 հատ ունեմ, տարբեր թարգմանություններով ունեմ, դեռ ժամանակ չի լինում, դեռ առիթներ չի լինում, հետո թոշակի կանցնեմ, կբացեմ, մեկ-մեկը կարտամ, հետո առիթ կլինի, արձակուրդ կունենամ, կբացեմ, կկարտամ, հասկանում ես, մենք միշտ ունենք արդարացնելու պատճառներ ու միջոցներ, բայց երբ որ գալիս է ու հասկանում ենք, որ մեր կյանքի հաշված օրերը արդեն սահմանափակվել է, այդ ժամանակ մեր մոտեցում ամբողջովին տարբերվում է, գոնե մեր հոգևոր մարդկանց, մեր շրջապատի, մենք, ես, դու, մենք բոլորս։ Այդ նույն բանը ես չեմ կարող ասել աշխարհում։ Տեսել եմ անձամ իմ տարիների ես հոգևոր կյանքիս ապրած տարիների մեջ տեսել եմ աշխարհում մարդիկ, որոնք նման փակ ուղի, փակ դռների առջև են կանգնել, երբ որ բժիշկը իրենց ախտորոշել է շատ կարճ ժամանակ, ոչ բոլորը, 1-2 գիտեմ, մի քանի օրինակներ գիտեմ, որ վստահ եմ դուք էլ գիտեք, փորձել են ու հասկացել են, որ իրենց միակ հույսը Աստված, կենթանի իրական Աստվածը Եվ փորձել են գտնել Աստծո գիրք, Աստծո խոսքը, փորձել են արագ, շտապ կերպով հասկանան, ըմբռնել, թերթել են որպես դեղամիջոց գտնելու։ Այդպիսի մարդկանց դուք հանդիպել եք, ես հանդիպել եմ, ամեն մեկս էլ հանդիպել ենք։ Եվ ոմանք ընդհանրապես Աստծուն չեն էլ մտածել իրենց հաջորդ ընտրությունը Աստված չի եղել։ Մտածել են լավ, այս բժիշկը մերժես կետա մեկ ուրիշ բժիշկ, այս դեղորայքը չօգնես մյուս դեղորայքին, կկապեն Ֆրանսիա, Գերմանիա, այստեղ, այնտեղ, ասեղնաբոժություն, ես իմ հոգեկանչել, ամեն միջոց մարդիկ, աշխարհում մարդիկ ամեն միջոց կուզեն կիրառել։ Գիտեք, դա է իմ ու քո եւ այս աշխարհի տարբերությունը, որովհետեւ ինչ որ միտեղ, ինչ որ մի առիթով մենք ճաշակել ենք Քրիստոսին, նրա քաղցրությունը մեր քիմքի մեջ է, մենք հավատացել ենք, միգուցե պակասել ենք, միգուցե ընկել ենք, բայց գիտենք, որ նա իրական է, ճշմարիտ է, ողորմած է։ Եվ գիտեք, այդ ամբողջ փակ դռները մի նոր դուռ է բացում, հույսի դուռ դեպի Աստված։ Զարմանալի է, տխուր է, բայց իրական է ու ճշմարտություն։ Մի այսպիսի անձնավորություն կար, ժուրնալիստ, հեղինակ, գրքերի, նույնիսկ մի պահ կոնգրեսմեն ընտրվեց։ 1900 թվականների սկզբում ծնվեց, 1900 թվականի վերջերում մահացավ, Քլեր Լուսի, այսպիսի մի հատ հետաքրքիր խոսք է ասել։ Ասել է կյանքում մարդիկ, որ ապրում են, անհույս իրավիճակ չկա, անհույս մարդիկ կան։ Ուզում նորեն կրկնել։ Մենք ամեն մեկս էլ մեր կյանքում թեկուզ լոկ մեկ անգամ հայտնվել ենք այն իրավիճակում, որ մեզ թվացել է, որ ամեն բան պակասել է, ամեն բան ընկել է, եթե չէ, փառք Աստծո, երջանիկ մարդ ես, եւ չեմ էլ ուզի, որ երբևիցե նման իրավիճակում ընկնես։ Եթե մեր անձնական կյանքում չունենք այդ փորձառությունը մենք ունենք Աստծո խոսքից։
Աստծո խոսքը աշխարհի ամենակատարյալ, ամենահարուստը եւ պատահական չէր, որ ինձ ու քեզ օրինակ թողեց Հոբի կյանքը։ Գիտեք, Աստվածաշունչը իս զարմանս, ի տարբերություն աշխարհի բոլոր գրքերի, ունի եւ հույսի եւ իրականության ու ճշմարտության խոսքեր։ Այս գիրքը երբեք չփորձեց ոչ Աբրահամի տկարությունը, ոչ էլ Դավիթի տկարությունը ծածկելու։ Երկուսն էլ Աստծո սրտի մոտ մարդիկ էին, բայց Աստված խոսեց նրանց լավի ու վատի, տկարի ու բարձրի մասին։ Նույնը նաև Աստված այսօր ինձ ու քեզ նույն ձևով է նայում։ Նայում է այնպես, ինչպես որ ես ու դու կանք։ Եթե ինձ հետ Աստծո խոսքը բացանեք, Հոբի գրքից 30-րդ գլուխ համարներ պետք է ընթերցենք 25-ից 27-ը, Job chapter 30 verse 25 to 27. Եվ Հոբը իր այդ բոլոր տկարության ու պակասությունների մեջ ստեղ հույսի խոսքեր չէ կարդա։ Եվ մի քիչ հետո կբացատրեմ, թե ինչի եմ այս համարները ընտրել, որ միասին ընթերցենք։ Միթե ես չեմ լացել օրը դժվարությամբ անցկացնողի համար։ Հոգիս չեն եղացել աղքատի համար։ Երբ որ ես բարիք էի սպասում եւ չարիք եկավ, եւ ակնկալում էի լույսի եւ եկավ խավար, աղիքներս եռացին եւ չհանդարտեցին, տրտմության օրերը առաջս կտրեցին։ Աստված մի արասցե, որ որևէ մարդ արարած ունենա իր կյանքում այն իրավիճակը, որ Հոբ ունեցավ։ Հոբի կյանքին բոլորս էլ ծանոթ ենք։ Նա օրերի ու ամիսների ընթացքում կորցրեց իր ողջ ընտանիքի երեխաներին ու մնաց միայն կինը, կորցրեց իր ամբողջ հարստությունը, կորցրեց իր ամբողջ դիրքը, պրեստիժը, ով լինելը ու դարձավ քաղաքի ու երեխաների ծաղրը ու ծանակը։ Եվ այստեղ այս համարների մեջ Հոբը նորեն Աստծո հետ է խոսում ու հիշեցնում է Աստծուն ու մտածում է, որ Աստված մոռացել է։ Վստահ եմ, որ եղել է պահ իմ կյանքում, որ ես մի պահ մտածել եմ այդպես։ Մտածել եմ, որ մի առիթով ինչ որ մի բարի բան արեց իմ կյանքում եւ Տերը դա էլ մոռացավ։ Տերը ոչինչ չի մոռանում։ Բայց Տերը թույլ է տալիս, որ այս ամբողջը մեր կյանքում վերլուծվի, որ ոչինչ խավարի ու անորոշության մեջ չմնա, մեր եւ մեր աստվածապաշտության մեջ, մեր եւ մեր Աստծո մեջ։ Աստված ուզում է, որ ամեն բան մեր մեջ ջրի երես գա։ Նա ոչինչ չունի ինձնից ու քեզնից թաքցնելու։ Եվ երբ որ ես ու դու տրտնջում ենք ու բողոքում ենք, նա սիրով լսում է, որովհետև նա գիտի իմ ու քո սիրտը ու միտքը ու հոգին։ Եվ երբ որ Հոբը ասեց Տեր, երբ որ ընկած էին մարդիկ, ես նրանց կողքին էի, երբ որ տխուր էի, նրանց հետ ես լացում էի, բայց երբ որ եկավ օրը եւ ես ինձ համար կանչեցի, դու ինձնից երես դարձեցիր։ Փառք Տիրոջը, որ մենք Հոբի գիրքը մինչև վերջ ընթերցել ենք եւ գիտենք, որ այդպես չի, եւ Տերը ընդամենը ժամանակավոր էր, որպեսի մի հստակ բան մարդկությանը ինձ ու քեզ Աստծո խոսքը ընթերցողների համար բացահայտեր, որ Տերը եթե Հոբին, ապա ինձ ու քեզ եւ ոչ մեկին մենակ չի թողնի այս կյանքում։ Նա մեզ հետ է։ Ու նրա խոստումը այո եւ ամեն է։ Ու նա մեզ հետ է մինչև այս աշխարհի վերջը։ Այո, Հոբը բողոքում էր, տրտնջում էր, անհուսության աղաղակ էր բարձրացնում, բայց հետաքրքիր է այս անձի, այս անձնավորության Claire Lucy-ի խոսքերը, անհույս շատ դժվար է հասկանալը, որտեղ ամեն մեկս էլ եկել ենք այնպիսի մի իրավիճակների մեջ, որ մտածել ենք, այս պահը անհույս է,
Եվ այս կինը մեզի հիշեցնում է, անհույս իրավիճակներ չի կարող լինել, անհույս մարդիկ լեցուն։ Եվ ամեն անգամ, երբ որ դու իրավիճակին ես նայում քո կյանքում, քո հարազատի կյանքում ու իրավիճակը գնահատում ես անհույս, հիշիր ես խոսքերը, վիճակը չանհույս է։ Ես ու դու ենք, որ անհույսության ենք մատնվել։ Եվ ես ու դու ոչ թե աղոթք ունենք այդ իրավիճակի համար, այլ աղոթք ունենք մենք մեզ համար, որ նախ մեր մեջ Տերը ինչ անի, հույսը կենթանացնի, մինչև իրավիճակը փոխելու, որտեղ միշտ մեր մոտեցումը Աստծո նկատմամբ լրիվ տարբեր է։ Մենք միշտ ուզեցել ենք Տեր իրավիճակը փոխիր, որպեսզի իմ մեջ հույսը նորոգվի։ Իրավիճակը փոխի, որպեսզի իմ մեջ հավատքը նորոգվի։ Իրավիճակը փոխի, որպեսզի ես քո մեջ ավելի հաստատվեմ։ Եվ այսօր մենք լրիվ ուրիշ մեկ բան ենք սովորում։ Մենք սովորում ենք, որ տխրության, ցավի, անհուսության մեջ Երբ որ մենք մեզ ենք նայում ու անկեղծորեն ենք նայում ու տեսնում ենք, որ մեր մեջ հույսը մեռել է, աղոթ բարձրացնենք ոչ թե իրավիճակի, այլ մեզ համար, որ Տեր իմ մեջ հույսը նորոգիր, որտեղ մեռած մեր մեջ հույսը աղոթ չունի Տիրոջը բարձրացնելու, իսկ աղոթքի իրավիճակները չեն փոխվում։ Մենք կարիք ունենք փոխվելու, ես, դու, եւ դրա համար այս անձը միանշանակ ասում էր, իրավիճակները չեն, ես ու դու ենք, մարդիկ ենք։ Գիտեք, երբ որ Հոբի կյանքը կարդում ես ու միջև վերջ կարդում ես, մի ամբողջ, մի հստակ վերլուծություն ես հասկանում։ Եթե համարները կարդացել ես առաջի էջերում, ուզում եմ մեկ բան հստակորեն ես ու դու հասկանանք, եւ Հոբի օրինակում, եւ ամբողջ Աստվածաշնչի օրինակում, եւ իմ ու քո օրինակում դու պետք է ու ես պետք է մեկ բան հստակորեն հասկանանք։ Աստված երբեք մեզ չարով չի փորձում։ Աստված երբեք չգնաց ու սատանայի դուռը ծեծեց ու ասեց. «Սատանա, գնա ու իմ հավատարիմ որդի Հոբին փորձիր»։ Սատանան եկավ Աստծո դուռը ու ասեց. «Թույլ կտաս, որ ես իրան փորձեմ»։ Եվ Սատանան ասեց. «Թույլ եմ տալիս, մարմնին դիպչիր, բայց հոգուն չես կարա ձեռ տաս»։ Սա է տարբերությունը, որ մենք ժամանակ առ ժամանակ խաբվում ենք ու մտածում ենք Տերը ինձ փորձեց։ Ոչ, Տերը, երբ որ ես ու դու փորձության մեջ ենք ընկնում, թույլ է տալիս, որ այդ փորձությունը ինչը լինի, բարի գործակից լինի։ Մենք մեր կյանքում բաներ կա, որ այդպես էլ կարդալով չենք սովորի։ Կյանքի դպրոցն է, որ պետք է գա ու մեզի մշակի։ Եվ այդ ժամանակը, որ նեղությունը ու այդ նեղության դպրոցը Տերը օգտագործում է, երբ որ ես ու դու հանդիպա նեղությանը, նա մեր կողքին է, որպեսզի նեղությունը մեզ անաստված չդարձնի, այլ ավելի աստվածապաշտ։ Երբ որ մեր ամբողջ հույսը Աստծո վրա է, դու քո կյանքդ կարող ես կառուցել իսկապես Աստծո ճշմարտության վրա, եւ այդ կառուցած կյանքդ ամուր կյանք է։ Փոթորիկներ կգան, այդպիսի օրինակ բերես, չէ՞ Տերը, թե մեր հավատքի տունը մենք ինչի վրա ենք կառուցել։ Այդ ամուր ժայռի վրա, Քրիստոսի հավատքի հույսի վրա, թե կառուցել ենք այսօրվա մեր առօրյա հաջողությունների, մեր մաննական առողջությունների, իրավիճակները լավ են, պայմանները լավ է, կյանքի անիվը դրական է շրջվում, եւ այդ ամբողջ մեր կառուցածը գիտեք ինչ է, Աստծաշունչը մեզի նմանեցնում։ Ավազ, որ եթե ջուր քամի, իրավիճակների փոփոխություն եղավ, ժառը մնում է, ավազները հոսում են դեսուդեն, կյանքի պայմանները փոխվում է, հարուստ է իր աղքատանում ես, առողջ է իր հիվանդանում ես, շրջապատ ունեիր, շրջապատը միանգամից քեզնից երես է դարձնում, ընկերներ ունեիր, բարեկամներ ունեիր, աշխատանք ես կորցնում, հասկանում ես տարբեր սխալ հասկանակ ես ամեն բան մեր կյանքում կարող է աղոթում ենք
որ Տեր պահի մեզ չարից ու փորձությունից։ Եվ երբ որ քո կյանքդ ամուր է ջարի վրա կառուցված, կյանքդ Քրիստոսով է։ Բայց դա չի նշանակում, որ that doesn't mean that you have to be arrogant or perhaps treat others with the disrespect. Գիտեք, երբ որ ես ու դու մեր կյանքում, հոգևոր կյանքում ունենում ենք հաջողություններ, մեր բիզնեսի աշխարհում, մեր առողջության առումով, մեր ընտանիքի առումով, ամուսնության առումով, երեխաների առումով, ոնց որ կողքից նայում են մարդիկ ասում են թե ինչքան լավ է։ Եվ փառք Աստծո որ լավ է, բայց խոսքը մարդկանց մասին չէ, խոսքը իմ ու քո մասին է, երբ որ մենք դրա մեջտեղում ենք։ Աստված ինձ օրհնել է, Աստված ինձ տուն է տվել, տեղ է տվել, վիճակ է տվել, պայմաններ է տվել, աշխատանք է տվել, առողջություն է տվել, կյանքի ընկեր, երեխաներ։ Բայց Աստված միաժամանակ նաև հիշեցնում է։ Հիշում եք մի քիչ առաջ եղբայրը ինչ էր վկայում, դա միանշանակ այդ բանը։ Չփորձես մի երկվարկյան այդ քո ամբողջ ունեցածդ քեզ վերագրես, նույնիսկ 1/1000%-ով։ Չփորձես, չթողնես, որ սատանան թշնամին քեզ տանի այդ խավարի արահետներով ու դու սկսես մտածել ու սկսես տնտղել ու կողքիդ քրոջը ու եղբորը ու քո մեջ ասես ինքդ քեզին ներշնչես Տեր, փառք եմ ասում քեզ, որ ես ավելի հավատարիմ քեզ գտնվեցի, ավելի հոգևոր, ավելի արթուն աղոթող, ավելի վկայող եւ նայում եմ իմ կյանքս ու համեմատում եմ կողքի քրոջս, թեկուզ բարձրաձայն չես արտահայտում ու նայում եմ ու տեսնում եմ, թե ինչքան լավ է սարքե ինձի, ինչքան ամուր եմ կանգնած։ Վստահ եղիր, դա Տիրոջից չի, դա թշնամին է, որ քեզ տանում է խավարի արահետների մեջ ու ես ու դու միանշանակ մեկ պարզ ու հստակ ճշմարտություն գիտենք, որ կործանումից առաջ ինչն է քայլում, եթե ոչ հպարտությունը։ Ամեն անգամ եթե փորձում է թշնամին, նույնիսկ քո ծայրի այդ մտքովդ անցկացնի, որ ինչ որ մի բան, որ քո կյանքում ունես, կարճես դրանից, Հիսուսի անունով հեռացրու։ Եթե ոչ, նա տեղ կգտնի ու կգա ու քո կյանքիդ մեջ կնստի ու քեզ այնպես կտանի ու կհեռացնի ու կհպարտացնի։ Գիտեք, հոգևոր աշխարհում ես մեկ զարմացել եմ, հոգևոր աշխարհում կարևոր չի, հովվական աշխարհում 100 ես ծառայում, թե 100,000 ես ծառայում։ Գիտեք, այսօր Հոլիվուդի աշխարհում կամ սպորտի աշխարհում կամ երաժշտական աշխարհում celebrity, այսինքն առանձնացված, առանձնահատուկ մարդիկ, իրենց տաղանդով, իրենց բախտով, իրենց քաշնազարի կարգավիճակով, նրանք ուզում են արդեն տարբերվեն, ոչ մեկի հետ չեն ուզում ծեռնվել, ոչ մեկի կողքին չեն ուզում կանգնեն, ոչ մեկի հետ չեն ուզում նկարվեն։ Մոռացել են իրենց անցյալը։ Թե ինչպես գիշեր ու ցերեկ երազում էին, տենչում էին, որ մի օր հասնեն այդ կարգավիճակին, ու երբ որ հասնում են, մոռանում են իրենց անցյալը ու նույնիսկ իրենց կողքին են ու շրջապատին չեն ուզում իրենց կողքին տեսած լինեն։ Celebrity, առանձնահատուկ նման բան չկա հոգևորի կյանքում։ Կարևոր չի թե դու ինչ գործունեություն ես ունեցել քո հավատքիդ կյանքում։ Եղել է ամեն մեկիս հետ, եթե ոչ բոլորիս հետ, բայց որոշներիս հետ եղել է, որ ինչ որ մի առիթով 10 թե 100-ի ներկայությամբ դու խոսել ես Աստծո խոսքը, խոսել ես քո կարողությունով, քո ունակությունով, այն ինչ որ Աստծո հոգին տվել է, եւ երբ որ սկսել ես խոսելու քեզ ու քո խոսքդ ու իրավիճակդ ու պայմաններդ Աստծոն ես անցնել, ու երբ որ խոսել ես, համոզվել ես, որ Տերը փառավորվեց։ Այդպիսի վիճակներ եղել են։ Ու երբ որ Տերը համոզվեցիր, որ փառավորվես, չթողնես, որ դու փառավորվես։ Չթողնես, երբ որ մարդիկ կմոտենան ու կձեռնվեն ու շնորհակալություն կհայտնեն, փառքը չառնես քեզ վրա, որտեվ կորուստը քո առջև կանգնած է։ Որտեվ դու ու ես ու ամեն մեզ պետք է համոզվենք, որ այն ամեն ինչ որ ունենք, ամեն հաջող, խոսք, բառ, տառ, հնչյուն, վկայություն, կյանք, առաստաղ, տուն, պայմաններ, այդ ամենը Տիրոջ շնորհն է, ուրիշ ոչ մեկ բան։
Բաց անենք Սաղմոս գիրք 33-րդ գլուխը։ Psalm 33 verse 20. Մեր անձը մտիկ է տալիս Տիրոջը, նա է մեր օգնությունը ու պահապանը։ Անգլերեն թարգմանությունը մի քիչ ավելի այսպես հոգևոր է հնչվում։ Ոչ թե որ հայերենը We wait in hope for the Lord. We wait in hope for the Lord. Մենք հավատք հույսով սպասում ենք Տիրոջը։ He is our help and our shield. Նա մեր հույսն է, նա մեր օգնությունն է, նա մեր վահանն է, նա մեր պահապանն է, մեր ու մեր տանը։ Մենք սպասում ենք հույսով Տիրոջը։ Հույսի մեջ սպասելը Տիրոջը դա հրաշալի է եւ Սաղմոսի հեղինակը այդ մասին է խոսում։ Գիտեք, ես ամբողջ խոսքից հետո ես կարծում եմ որ բոլորս համամիտ կլինենք։ When our hopes is in him, in Jesus, it makes a difference in how we live in this world. It makes a difference no matter what we do. Երբ որ քո հույսը Քրիստոս Հիսուսի վրա է, կարևոր չի թե դու ինչ ես անում։ Գալիս ես սուսիկ փուսիկ եկեղեցու դուռն ես բացում ու սկսում ես մաքրություն անել, ելնում ես բեմից քարոզում ես, դրսում անցնողին վկայում ես, մեկի հետ աղոթում ես, մեկի հետ լացում ես եւ ուրախանում ես, այցելություն ես անում, գրկում ես, համբիրում ես, ուրախանում ես, ընկնում ես ու ավելանում ես։ Բայց եթե մեր հույսը Աստծո վրա է, ամեն բան ճիշտ է։ Քո ամեն արածը Տիրոջը օրհնություն պիտի բերի։ Ու դու ու ես, եթե մեր հույսը Քրիստոսի վրա է, մենք նրա ձեռքին գործիք կարող ենք լինել։ Գիտեք, եկեղեցու մաքրության մասին խոսք եղավ։ Այս 20 տարից ավելի եկեղեցի ունեցել ենք եւ սիրելիներ են եղել, որոնք հոժարակամ հանձն են առել եկեղեցի գալու մաքրելու։ Եկեղեցում ծառայություններ է եղել շենքում կամ շենքից դուրս։ Գիտեք, այս ամբողջը ինչ եմ ուզում ասել։ Գիտեք, ամեն անգամ չէ, երբ որ դու ինչ-որ մի բան ես անում եւ իրապես օգնության պետք ունես։ Բայց ինչքան հաճելի է որ մի բան ես անում ու կողքիդ մեկը կա։ Ոչ թե որ արածդ կիսվում է ու երկուսով եք անում։ Ֆիզիկականից շատ առավել եւս այդ բարոյական այդ ներկայությունն է, որ գիտես որ մենակ չես, կողքիդ մեկը կա։ Ես մենակ մեկ բան կարող եմ քաջալերել։ Եկեք կարողանանք մեկս մյուսի կողքին լինել։ Գիտեք, մեկս մյուսին օգնելը այնքան շատ օգնություն ունի իր մեջ պարունակած, որ մեկ անում ես ու չես էլ հասկանում, բայց Տերը քեզի վերադարձնում է։ Մի իրական դեպք պետք է պատմեմ։ Բայց միջև այդ ուզում եմ այս վերլուծությունը միասին կարդանք։ Sometimes people need people anyway. Մենք որպես մարդու կարիք ունենք։ Եկեղեցու ծառայությունների մեջ շատ առավել եւս։ Գիտես, բաներ կա որպես հովիվ ես կարող եմ անել։ Բայց ես ուզում եմ այս առիթ օգտագործել վկայելի Փառս Քրիստոսի, որ ինչքան իմ մեջ ուրախություն է, երբ որ գիտեմ, որ մեկը կողքից կա։ Երբ որ երեք ես պատրաստում էի այս խոսքը, իմ մեջ ժամանակ առ ժամանակ պակաս ու ավել, բայց ուրախանում եմ փաստով, որ շաբաթվա ընթացքում եղել են հոգիներ, որ աղոթել են այս խոսքի համար։ Գիտես, մեկ մենք մտածում ենք մենակ ես կարող եմ, բայց թույլ տվեք ասել իմ կյանքի փորձից, կարող ես, բայց ոչ ամեն ինչ, ոչ ամեն տեղ, ոչ երկար ժամանակով, ոչ երկար ընթացքով։ Բայց երբ որ մեկ ու մեկերին տեսնում ես քո կողքին, քաջալերանքը հսկայական է։
օգնությունը փառավոր է, երբ որ Տերը մեզի օգտագործում է, ոչ թե սարքում է մենք մեզ համար այլելու, ապրելու, ուրախանալու, այլ նաև մեր կողքինին ուրախացնելու, մեր կողքինին բարոյական ուժ լինելու, հոգևոր նեցուկ լինելու։ 2009 թվին հոկտեմբերին Ֆլորիդայի քաղաքներից մեկում Լեյքլանդում 74 տարեկան մի կին երեկոյան արդեն մտնել էր, բակ է դուրս գալիս ինչ որ մի ձայն լսելով, տեսնի թե ինչ է կատարվում ու մի երկվայրկյան հետո նա հայտնվում է ծայրահեղ իրավիճակում, մի քանի գազազած ռաքուներ արդեն իրեն շրջապատել են եւ նա չի հասցնում փախուստ տալ տունը։ Ռաքունը, չգիտեմ, տեսել եք, երևի տեսած կլնեք, այնպես որ նայում ես, նա շատ պասիվ կենդանի է, բայց Աստված մի արասցե, որ նրանք ակտիվանան եւ մի քանիսով լինեն։ Եվ սկսում են հարցակվել այս կնոջը եւ այս կինը ոչ մի կերպ չի կարողանում պաշտպանվել։ Եվ սկսում է աղաղակել ու կանչել, սա իրական դեպք է։ Եվ կողքի հարևանուհին լսում է ձայնը։ Եվ անմիջապես հեռախոսը առնում ու զանգում։ Րոպեների ընթացքում շտաբ օգնությունը եւ պոլիսները։ Ու վերջում պատմում են այդ կնոջ իրավիճակի մասին։ Ասում են ոչ թե վերքել, այլ այդ ռաքուները քրքրել էին այդ կնոջը։ Եվ եթե մենք ընդամենը րոպեներ ուշանայինք, ոչ մի կերպ նրան չէին կարող փրկելու։ Ինչքան երջանիկ է այս կինը, որ հարևանուհին իրեն օգնության է հասել։ Գիտեք, մի քիչ առաջ ես օգնությունը բարոյական առումով էի ասում, իսկ սա ֆիզիկական է, սա ճակատագրական է, սա կյանք է։ Երբեք չխաբվես, որ մենակ ես կանեմ, ոչ մեկի պետքությունը չունեմ։ Մենք բոլորս էլ մեկս մյուսի օգնության պետքություն ունենք։ Թող հպարտությունը մեզ չխաբի։ Աստված մեզ այդպես էլ ստեղծել է մեկս մյուսի համար։ Ողջ եկեղեցու գաղափարը կառուցված է դրա հիման վրա։ Մեկս մյուսին օգնելու, մեկս մյուսի հետ մերվելու, մաս կազմելու, ամբողջացնելու մարմինը, որի գլուխը Քրիստոսն է։ Գիտեք, ես ուզում եմ այսօրվա խոսքը ավարտի բերել դարձյալ Սաղմոս գրքից 3 համարներով։ 121-րդ Սաղմոսը, Psalm 121, եւ դա կլինի Չ-ի-ա։ Հարյուր 21-րդ Սաղմոսի առաջի 3 համարներում այսպես են կարդացում. Ես բարձրացնում եմ իմ աչքերը դեպի սարերը, որտեղից կգա իմ օգնությունը Տերիցն է, որ երկինքը ու երկիրը սարավ։ Նա քո ոտքին սահել չի տալ, քո պահապանը չի քնանալ։ Եվ եկեք այսօր ավարտի բերենք այսօրվա խոսքը այս հրաշալի հույս ու օգնություն բերող խոսքերին։ Տերը կա ու Տերը ուզում է, որ մեկս մյուսի համար ևս լինենք։ Քեզ կբերեմ այդ հրաշափառ Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ։ Ամեն։